Եվ այսպես հրապարակալվում է սիրելի բարեկամներ, միացեք մեր ալիքին, որպեսզի առաջին հենց դուք դիտեք ամենահետաքրքիր տեղեկատվությունները, իսկ մենք անցնում ենք առաջ։ Հայաստանի Հանրապետության համար ավելի հատկանշական և կարևոր է դառնում Էմանուել Մակրոնի այցը Հայաստանի Հանրապետություն, երբ որ աշխարհաքաղաքական իրադարձությունները ձևավորվում են ընդդեմ մեր երկրի, և մենք կարծես թե փրկության շանսեր էլ չունենք։ Ինչ է կատարվում։ Մենք նախորդ մեր եթերներում նշեցինք հետևյալը, որ Ռուսաստանը Ադրբեջանի խոստումներ ա տվել, որոնք բնականաբար Հայաստանի Հանրապետության դեմ են աշխատելու, ինքը խնդրել ա Պուտինից հերթական դաբրոն Հայաստանի վրա ռազմական ճնշում գործադրելու համար։ Հիմա թե Պուտինը այդ դաբրոն կտա թե չի տա, դա առաջիկայում կիմանանք, այսինքն մենք հիմա չենք կարող վստահ ասել, որ Պուտինը ասել ա ինչ ուզում է Սարա։ Սա առևտուր ա, քննարկում են, տոկոսներ են հաշվում, ավելի մեծ շահեր են փորձում հետապնդել, Պուտինը միանգամից չի ասի կրակի, երբ որ Պուտինի ցանկությունները միջևեր չբավարարի Ադրբեջանի նախագահը։ Փորձելու են Սյունիքի միջանցքը ճեղքել։ Ադրբեջան ինքը արդեն Եվրոպայի հետ խոսել է և Եվրոպայում փորձում են գտնել դաշնակիցներ։ Ինչի՞, որ կարողանա հարցեր լուծել տարածաշրջանում և եվրոպացները լուռ մնան, ինչպես որ Ղարաբաղյան կոնֆլիկտի ժամանակ։ Միջև հիմա ոչ մի եվրոպական երկիր չի դատապարտել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի տեղահանումը։ Դա միջազգային հանցագործություն էր, թե ոչ, մարդու իրավունքների ոտնահարում էր, թե ոչ, մարդկությանը դեմ ուղված հանցագործություն էր, թե ոչ, այսքը դա ինչ էր։ Ինչքան նման օրինակներ բերենք, որպեսզի հասկանանք, թե ինչ կատարվեց, ինչի հայ ազգը մերժվեց ամբողջ աշխարհի կողմից։ Եվրոպան ադրբեջանցներից կախում ունի գազի ու նավթի շուրջ, Ռուսաստանը ադրբեջանցներից կախում ունի, որովհետև ռուս-ուկրաինական պատերազմում սրանց օգտագործում են, և հետո բացի այդ, Ռուսաստանի նավթը Ադրբեջանի միջոցով ա չէ հասնում Եվրոպա։ Սա գիտեն թե եվրոպացները, թե ռուսները բնականաբար։ Այսինքն բոլորը բոլորի հետ համագործակցում են, այս մեր փոքր խեղճ պետությունը չգիտի ինչ անի։ Այսօր Եվրոպան դուրս ա եկել Ռուսաստանի դեմ, բայց Ռուսաստանի գազն ու նավթը գնում ա Ադրբեջանի միջոցով, նույն ռուսականը։ Եվ Ադրբեջանին չի պատժում, եթե ինքը Ադրբեջանին պատժելու միտք ունենար, Ադրբեջանին պատժելու լիքը իրադարձություններ են եղել, որոնք տվել են այդ հիմքը։ Ադրբեջանը պետք ա պատժվեր, որովհետև Ադրբեջանը ռազմական գործողություններ էր սկսել Լեռնային Ղարաբաղում, հետո էթնիկ զտում էր արել, հետո Հայաստանի սահմանների վրա էր կրակել, հետո ոչ մի պետությունում այս պայդրությամբ և նաև սրանից առաջ և միգուցե սրանից հետո էլ չեն պահվել նախկին և ներկա նախագահներ որպես գերի։ Ինչ ա սա նշանակում։ Ամբողջ աշխարհը համաձայնա, որ հայրը պետք ա կոտորվեն, մեզ պետք ա, որ Մակրոնը գա, նստի մեր առաջ ու մենք էս ասենք եղբայր, տես ինչ ա կատարվում։ Մենք վստահություն չունենք, ոչ ռուսներին ենք վստահում, ձեզ էլ չենք վստահում, որովհետև Եվրոպայից միայն Ֆրանսիան ա մեր կողմնակիցը, բայց միայն Ֆրանսիան հերիք չի, որովհետև Եվրոպան Ֆրանսիայով չի ավարտվում։ Ֆրանսիան կարող ա իր անձնական շահերը դնի մի կողմ և Հայաստանին օգնի, բայց Եվրոպան Ֆրանսիային դեմ դուրս կգա, որովհետև ադրբեջանական գազը և նավթը օգտագործում են ոչ միայն ֆրանսիացիները, այլև բոլոր եվրոպացիները, և հիմա դա իրենց շատ ա պետք։ Հիմա ինչ ա առաջարկելու Մակրոնը։ Մենք Պուտինի առաջարկները գիտենք, Պուտինի բոլոր առաջարկները Հայաստանի Հանրապետությանը դեմ են, և հետո չգիտես ինքը իր խոսքի տերը կլինի թե ոչ։ Իսկ ինչ խոսքի ենք մենք սպասում ենք, որ իրանք գան ասեն Հայաստանի Հանրապետության ողջ անվտանգությունը ապահովում ենք Ադրբեջանի վրա ճնշումներ գործադրելով։ Հայաստանը իր գլուխը խելոք կախ, շարունակում է աշխատել ռուսների հետ։ Հայաստանը ուզում է իր գլուխը կախ աշխատել ռուսների հետ, բայց արդյոք ռուսը կպահպանի իր խոստումը, մենք վստահ չենք։ Ռուսը ասելու հա արի, ես քո անվտանգությունը կպահեմ, մենք Եվրոպային էլի ասելու ենք հաջողություն, հետո ռուսը մեր տարածքները սկսելու է կրկին ծախել, էս ա ռուսը։ Ռուսը էսպիսին ա, եվրոպացին Ադրբեջանի հետ առևտրային գործողությունների մեջ ա, չեն կարող Ադրբեջանի նեղացնել, բա ինչ անի Հայաստանը, ում դիմի։ Հիմա ասում են դիմի Պարսկաստանին, Պարսկաստանը Ռուսաստանից ավելի վատ վիճակում, ամբողջ աշխարհի սանկցիաների տակ, Պարսկաստանը այն աստիճանի ա սանկցիաների տակ, որ ուղաթիրներով երբ որ թռչում էին և նախագահի ուղաթիրը իր բարձրաստիճան անձնակազմի հետ ուղղակի ոչնչացվեց, այդ ուղաթիրի
տեխնիկական մասերը չէին հասել Իրան սանկցիաների պատճառով։ Սանկցիաների պատճառով Պարսկաստանը նախագահի կյանքա կորցնում, մի ողջ պետություն սկումա, ու մենք գնանք դիմենք Իրանին։ Իրանը ինչ է անելու։ Իրանը լիքը խնդիրներ ունի եւ նաեւ Իսրայելի հետ կապված խնդիրներ ունի, բայց չենք էլ բացառում այս տարբերակը, որովհետեւ խնդիրը տարածաշրջանային է եւ միգուցե այսպիսի մի խնդրանք դիմենք Մակրոնին եւ խնդրենք, որ եթե դու չես ուզում Եվրոպայի երկրների նեղություն տաս ընդեմ Ադրբեջանի դուրս գալու, դու պետքա Պարսկաստանի հանդեպ ինչ-որ քայլեր անես, մենք գնանք պարսիկներին դիմենք, պարսիկները մեզ օգնեն եւ փոխարենը ստացվի, որ դու օգնում ես պարսիկներին, եվրոպացիները չեն նեղանում, պարսիկները օգնում են մեզ, մենք էլ ձեզանից չենք նեղանում։ Հայաստանի հույսը կարա լինի Պարսկաստանը, բայց էլի ենք ասում, Պարսկաստանը խնդիրներով լի պետություն է։ Թուրքիա, Ադրբեջան, Ռուսաստան, Եվրոպա, փոքր Հայաստան, բոլորը թելադրում են իրան շահերը, Հայաստանը կորելու է։ Եթե այսպես շարունակվի, մենք շատ լուրջ խնդիրներ ենք ունենալու։ Ադրբեջանի հետ բախումներ ոչ մեկ չի ուզում։ Եվրոպացիները չեն ուզում, որ մենք բախումների մեջ մտնենք ադրբեջանցների հետ, որտեղ իրանք մեզ չեն օգտելու, իրանք մեզ ափսոսում են, չեն ուզում, որ մենք կործանվենք, բայց նաև չեն էլ ուզում մեզ օգնել, որովհետև իրանք փոխկապակցված են տարբեր շահերով, եւ այդ շահերը պետք է պահպանվի, որպեսզի առևտուր լինի մի քանի 100 միլիոնանոց եվրոպան չեն ուզում Հայաստանի պատճառով բնականաբար կործանել կամ նեղություն պատճառել եվրոպացի ժողովրդին։ Հայաստանի կառավարությանն ենք դիմում այս հարցի շուրջ, Հայաստանի կառավարությունը ինչ է մտածում, արտաքին քաղաքականություն ինչպես պետք է դասավորի, որ Հայաստանը, եթե օգուտներ չունենա, գոնե քիչ վնասներ ունենա, որովհետև օգուտներ չենք տեսնում, ամբողջ Ադրբեջանը խորամանկ խաղ է սկսել, ամենախորամանկ խաղը Ալիևը անում է, հետո ասում ենք սա դեբիլա չի հասկանում։ Եվրոպայի հետ աշխատում է, եվրոպացիները Ադրբեջանի հետ լավ հարաբերություններ ունեն, նավթը վաճառում է, ռուսների հետ աշխատում է, ռուսների հետ փայլուն հարաբերություններ ունի, բայց մի հատ եվրոպական երկիր չի ասում դու ինչ ես ռուսամետ, այս է իրավիճակը։ Հայաստանը Ռուսաստանի օգտին մի հատ քայլ աներ, ամբողջ Եվրոպան մեր դեմեր դուրս գալու, Ուկրաինայից հնչելու էին վատ արտահայտություններ, Զելենսկին մի թթու խոսք Ալիևի մասին չասեց, եւ Զելենսկին ինքը չգիտի, որ այդ որ եվրոպացիները ասում են մենք ռուսական ոչ մի բան չենք ուզում, նավթ ու գազել պետք չի, թող ցրտում նստենք, բայց Ռուսաստանին փող չհասցնենք, եւ այդ նույն գազը եւ նավթը գնում են Ադրբեջանից, հենց նույն ռուսականը։ Բայց Զելենսկին չգիտի սրա մասին, չի ասում, դուք էլի փողը տալիս եք Ռուսաստանին, հիմա հակառակ ձևով է, այսինքն փողը մտնում Ադրբեջան, հետո գնում Ռուսաստան, Եվրոպայից գասը Ադրբեջան, գնում Ռուսաստան, ասես իրադարձությունը ձևավորվել աշխարհում, որը Հայաստանի Հանրապետության դեմ է աշխատում, քանի որ մեր թշնամական երկիրը, մեր թշնամին շատ սերտ կապերա ձևավորել թե ռուսների հետ, թե եվրոպացիների հետ, մենք մեր հարաբերությունները լարեցինք ռուսների հետ, եւ չգիտես հակառակ պարագայում ինչ կլներ, այսինքն սրանք մեկը ուզում ես ռուսի հետ լավ եղի, ուզում ես վատ եղի, ռուսը մեզ դավաճանելու է, որտեղ տարբերակ չունի, մեր շահերը չեն համընկնում, ռուսը մեզ կցելու է։ Եվրոպայի հետ ենք փորձում աշխատել, չի ստացվում, որովհետև Ադրբեջանի հետ իրանք ավելի լավ են աշխատում, իսկ Ադրբեջան ուզում է հարձակվի մեր վրա եւ չի ստացվի, որ իրանք գան մեզ օգնեն։ Հույս ունենանք, որ Մակրոնի այցը ինչ-որ պատասխաններ կտա այս հարցի շուրջ։